Բարիերեկո, AMGA, Armenian Media Group of America հեռուստաընկերության եթերում հայ շոուն է Հովհանես Բաբախանյանի հետ։ Կարճատև գովազդային դադարից հետո կվերադառնանք ստուդիա և ես կներկայացնեմ իմ այսօրվա հյուրին։ Մնացեք մեզ հետ։ Երևան պրինտինգ դապահովում է դպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան դպագրատուն։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան պրինտինգ։ If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. Ողնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, խոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendel Physical Therapy and Rehab Center-ի համոզ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները՝ բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ դրսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendel, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Գրգին բարի երեկո։ Մենք վերադարձանք ստուդիա եւ հիմա իսկական ժամն է ներկայացնելու իմ այսօրվա հյուրին։ Եվ այսպես դիմավորեք խնդրեմ։ Արտուր Հակոբյան կամ բեմական անվամբ Արտուր Mister X։ Բարի երեկո։ Բարև Հովհանես ջան։ Ինչպե՞ս ես Արտուր ջան։ Լավ, բարգաստու լավ։ Ճիշտ ասած մի քիչ հոգնած, բայց լավ տրամադրությամբ։ Շատ լավ։ Ես գիտեմ, որ դա ստեղծագործական հոգնածություն է։ Եվ առանց վարանելու ուզում եմ միանգամից անցնել մեր ամենակարևոր հարցին, քո պատրաստվող արդեն մենահամերքին, եւ ուզում եմ անմիջապես հարցնել, ովքեր են այն խելացի ու բարձրաճաշակ մարդիկ, ովքեր հասկացել են, որ պետք է Արտուր Mister X-ի մենահամերքը բեմադրվի։ Այո, նախ եւ առաջ շնորհակալություն ձեզ ես կոմպլիմենտի համար, լավ խոսքերի համար։ Նաեւ ուրեմն նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել Armenian-American Theatrical and Musical Society եւ Պարոն Մարտիրոսյանի, Վիկտոր Մարտիրոսյանի գլխավորությամբ, որ նրանք որոշեցին մոտ 2 տարի բանակցությունների մեջ էինք, որտեղ անենք այս համերգը, եւ վերջապես որոշվեց մարտի 29-ը Ալեքս Թատրոն, այսինքն մոտ օրերս։ Եվ իհարկե անպայման պիտի նշեմ այն հովանավորներին, այն ընկերներին, հարազատներին, այն մարդկանց, ովքեր որ իրենք էլ ուզեցին մաս կազմեն եւ մասնակից լինեն, որպեսզի այս ամեն ինչը, այս շոուն շատ ավելի լավը ստացվի, եւ այս տեսակի երաժշտությունը, այն ինչ որ ես փորձում եմ ներկայացնել կամ ներկայացնում եմ իմ հանդիսատեսին, ավելի պոպուլյար դառնա կամ ավելի լինի հասանելի բոլորին։ Շատ լավ, շատ լավ։ Ես միանում եմ այդ շնորհակալությանը եւ ասում եմ, կեցեք բոլորդ, ովքեր նպաստում եք այս գեղեցիկ ու յուրահատուկ համերգի ստեղծմանը, եւ պարոն Վիկտոր Մարտիրոսյանին եւ Լուիզին եւ բոլոր այն հովանավորներին, ովքեր այնքան բարձրաճաշակ են ու խելացի, որ գիտակցում են, որ Արտուր Mister X-ի երաժշտությունը պարզապես անհրաժեշտություն է բոլորիս համար, եւ հատկապես գենոֆոնդի դաստիարակության համար։ Սա շատ կարեւոր է։ Ուրեմն այսպես, ասացիք, որ գիտես, ակամայից դուքով դիմեցի, Արտուր ջան։ Չէ, հանգիստ կարող ենք ասել։ Այսպես կարող ենք դուքի դուի անցնել, դուք բնականաբար հանդիսատեսի համար։ Դուք ես ասում եմ, ասացիր իմ կարծիքով, որովհետև խոսեցինք պարոն Մարտիրոսյանից եւ ամբողջ թիմը պատկերացրեցիր դրա համար։ Չէ, ես նաեւ որքան էլ որ դուիով քեզ դիմեմ, ես միևնույնն է դուքով եմ մտածում քո մասին եւ դուքով եմ վերաբերվում քո բարձր արվեստին։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Այսպես, ուզում եմ հարցնել ռեպերտուարի մասին։ Չեմ ուզում շատ բացես գաղտնիքները, բնականաբար մեզ ընդ
այստեղ անակնկալներ են սպասվում, բայց ի՞նչ ռեպերտուար ընտրեցիր մոտավորապես։ Այսպես ասեմ, դասական ստեղծագործություններից մինչև իմ գրած երգերը, որոնք ես տարիներ առաջ երգել եմ եւ պատահական չէր այսպես Ալեքս Թատրոնը եւ նաեւ երբ որ ընտրեցինք արդեն Ալեքս Թատրոնը երգացանքնել, որոշեցի որ այս երգացանքի մեջ ներառեմ նաեւ այն երգերը, որը 15 տարի առաջ որոշ երգեր այդ ընդհանուր երգացանքից երգել եմ եւ սկսել եմ իմ կարիերան Միացյալ Նահանգներում հենց Ալեքս Թատրոնից։ Եվ շատերի համար դա լավ հիշողություններ կարտնասնի, իհարկե մի քիչ նոր գործիքավորմամբ, մի քիչ ավելի նոր հնչողությամբ, եւ բազմալեզու պիտի լինի ծրագիրը, այսինքն այնտեղ երգելու եմ եւ հայերեն, եւ անգլերեն, ֆրանսերեն, իտալերեն, իսպաներեն, շատ լավ, եւ նաեւ բազմաժանր, այսինքն որ նոր ասեցի, դասականից մինչեւ իմ գրած երգերը, եւ նաեւ ռիթմիկ առումով դրանք կլինի, եւ լատինոամերիկյան ռիթմեր, եւ վալս, եւ տանգո, եւ այսպես բալադներ, այսինքն իմ կարծիքով հանդիսատեսը յուրաքանչյուրն էլ կգտնի իրեն հասանելի, իրեն սիրելի մի երգ, ասենք։ Եվ վստահ եմ, որ հանդիսատեսը միայն հայեր չեն, այլ բազմալեզու է, որովհետև քո կապերը, քո ընկերները, քո երկրպագունները, բայց իհարկե մեծամասամբ հայեր կլինեն։ Բնականաբար, բնականաբար։ Ուրեմն համերգի տևողությունը մոտավոր տևողությունը մոտ 2 ժամ պիտի լինի, սկսում ենք 7:30-ին, այսինքն 6:30-ը սկսվում է Red Carpet, որպես այսպես այստեղ ասում են, այսինքն մարդիկ կարող են մոտենալ եւ այնտեղ սկիզբը գեղեցիկ կազմակերպած կլինի, եւ հետո արդեն 7:30-ին դուք կարող ես համերգից առաջ մասնակցել Red Carpet-ի։ Չեմ մասնակցի, որովհետեւ ավելի ես կենտրոնանալ եմ պետք ավելի։ Կենտրոնանալ եւ այդ հուզմունքը, որ կա, որ միշտ էլ լինում է կարծում եմ, եթե չի անցնի պատասխանատվությունը, դա պետք է կարողանալ պահել եւ հաղթահարել։ Շատ լավ, որ պետք է կարողանաս ճիշտ ներկայանալ։ Մենք գիտենք, որ դու այն բացառիկ երգիչներից ես, որը միշտ բացառապես երգում է լայվ, այսինքն կենթանի հնչողություն։ Վստահ եմ, որ համերգը կենթանի հնչողությամբ լինելու, այս անգամ ինձ միացել են նաեւ այդպես կենթանի հնչողությամբ երաժիշտները։ Երաժիշտները, շատ լավ։ 11 հոգի բեմի վրա կլինենք, այսինքն երաժիշտները ներառյալ, կոնկրետ բենդ է մասնակցում, թե հավաքական։ Հավաքական է, որովհետև տարբեր գործերի ժամանակ ընտրում ես, օրինակ մենք ունենք ուրիշ ազգի ներկայացուցիչ, որը պիտի նվագի այսպես հարավային գործիքների վրա եւ մյուսը ստեղնաշարային գործիքների վրա, նա տարբեր ազգի ներկայացուցիչներ են, բոլորը չէ, այսինքն օտարներ են, հայեր չեն։ Այո, ջութակահարները օրինակ նորից ուրիշ ազգ են, բայց ազգերի միասնությունը եւ խաղաղությունը, որ լավ արդյունք է տալիս։ Գերազանց, սա պաստորեն մեզ սպասվում է ինտերնացիոնալ համերգ, որովհետեւ երաժիշտները տարբեր ազգերի ներկայացուցիչներ են եւ մեր պատվարժան երգիչն էլ կատարելու է տարբեր մշակույթների երգեր տարբեր լեզուներով։ Ընդհանրապես հայերը շատ ունիկալ են։ Ես այսպես որ ասում եմ, հիշում եմ, որ ես ընկերոջս հետ մի, այսպես ասեմ, Լիբանանում ծնված, Ֆրանսիա մեծացած, Կանադայի հպատակ մեծ լավ դիզայներ, որը հիմա ադամանդագործությամբ է զբաղվում Աֆրիկայում, Ֆրանկո Արմանի հետ Փարիզում հայկական ռեստորանը փակել էինք միայն մենք երկուսով, եւ այնտեղ հյուրընկալել կենտրոնական Աֆրիկայի Հանրապետության նախկին վարչապետին եւ արտաքին գործերի նախարարին, ես Տիկնանց հետ, Սևամորտներ, այսպես իրենց այդ հատուկ չալմաներով բաց։ Այո, եւ մի պահ որ մտածում եմ, ասում եի, հենց որ երկու հայաստանցի աֆրիկացիներին հյուրասիրություն են ցույց տալիս, հատուկ ինչ որ դա ինքերս էր ավելի է գործի հիմնական մասնագետը, ասենք, որովհետեւ Աֆրիկայում նա գործեր ուներ եւ պետք էր ինչ որ բանակցություններ, եւ դա պիտի լիներ այդ միջավայրում։ Ահա, այդ մտնոլորտում։ Ուրեմն մտածում եմ, ասում եմ, ինչքան հետաքրքիր ազգ են հայերը, որ այսպիսի բաներ են կանում։ Փառքու պատիվ մեր ազգին, շատ լավ։ Դրա համար ես էլ հիմա որ այս տարբեր լեզուներով երգերը երգում եմ, ժամանակ առ ժամանակ նաև հաճելի է, երբ որ հարցնում են ինչ ազգություն ես, իտալացի, իսպանացի, ասում եմ, չէ, հայ եմ, եւ դա նրանք ուրախանում են, եւ այդ կողմով են ծանոթանում հայ ազգին։ Շատ լավ, վստահ եմ, որ քո ռեպերտուարում այս անգամ կլինեն նաև հայկական երգեր։ Իհարկե։ Կուզես առանձնացնել որևէ մեկը։
ավելի շատ ներառել եմ իմ գրած ստեղծագործությունները, որի հեղինակը ես եմ, այսինքն կամ խոսքերի հեղինակն ես դու հայերեն։ Հիմնականում եւ խոսքերի եւ երաժշտության հեղինակն եմ։ Իհարկե այնպիսիքն էլ կան, որ օրինակ խոսքերի մասամբ հեղինակ եմ։ Այո, այսինքն թարգմանել ես։ Ոչ, ոնց որ օրինակ Շարլազնա ուրի ստեղծագործությունը, դու չէ՞ եթե չես ասում։ Այո, արել եմ, այո, արել եմ գրել, բայց սա հեղինակային երկը։ Ավե Մարիայի տարբերակն է, չէ՞ քո։ Այո, հայերեն։ Այո, բայց այս դեպքը ուղղակի այս անգամ հեղինակային երկեր են, որոնց խոսքերի հեղինակը ես, այսպես ասեմ, մասամբ եմ, համահեղինակ եմ, որովհետև լինում է, չէ՞, մի այդպիսի ժամանակ, որ երկ գրում ես եւ ասենք կրկներքի գիտես, բայց մնացածը չես կարողանում կենտրոնանալ եւ ամբողջական դարձնել երկեւ, այդ ժամանակ օգնության են գալիս ուրիշ գրողներ։ Շատ լավ։ Եվ այսպես ժամանակ առ ժամանակ համագործակցել եմ այս տարիների ընթացքում տարբեր գրողների հետ եւ գրողների միությունից եւ սիրողական այսպես գրողների, ովքեր որ շատ տաղանդավոր են։ Այսինքն ներողություն, ես ուզում եմ հասկանալ, երաժշտությունը գրում ես, հետո սկսում ես բարերը ստեղծել եւ երբ որ դժվարանում ես, դիմում ես, ասենք, պրոֆեսիոնալ բանաստեղծի կամ մարդու, որը զբաղվում է երգերի խոսքեր գրելով։ Այո, ես այսպես ասեմ, ընդհանրապես երաժշտություն հորինելը, չասեմ գրելը, երբ որ դու հորինում ես, ինչ որ մի բան փորձում ես, ընդհանրապես մի փոքրիկ արի ասենք ստեղծում ես, ստեղծելը, ես ասեմ ստեղծելը, ուղղակի որպեսզի ես ինքս էլ ճիշտ խոսեմ, ինչ է նշանակում ստեղծել։ Ընդհանրապես ստեղծել, կրեատիվ մտածողություն, այսինքն create անելը, ստեղծելը, դա արարելը, ստեղծելը, արարելը, ստեղծելը, դա արդեն հայտնի փաստերի, արդեն հայտնի եղած եղելությունների յուրօրինակ համադրությունն է։ Այսինքն ոչ մի բան չկա քո ստեղծածի մեջ, որ չի եղել։ Ուղղակի դու յուրօրինակ ձևով ես իրար համադրում, այս ակորդից հետո մյուսը, մյուսից հետո մյուսը, եւ այս խոսքից հետո այս մի խոսքը, այս մի խոսքից հետո մյուսը, բոլոր խոսքերն ստեղծված են, բոլոր բառերն ստեղծված են։ Քո յուրօրինակ դասավորությունից ստեղծում ես դու քոնը։ Այո։ Սա ես կարծում եմ ուղղակի այս սա ամենաճիշտ եւ համեստ մտածողությունն է եւ ես գեղեցիկ առիթով ես ուզում եմ անպայման մեր խոսակցությունը շարունակենք պարզապես կարճատև գովազդային դաթարից հետո։ Մնացեք մեզ հետ, որովհետեւ իմ հյուրը մեր տաղանդաշատ երգիչ Արտուր Հակոբյանն է կամ բեմական անվամբ Արտուր Միստր X։ Մնացեք մեզ հետ։ Հազար 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing. Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy եւ գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաեւ տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ Ողնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, խոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendel Physical Therapy and Rehab Center-ի համոզ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները՝ բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ ներսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendel, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Գրքին բարի երեկո։ Մենք վերադարձանք ստուդիա եւ հիմա պահն է շարունակել մեր հետաքրքիր զրույցը մեր հարգարժան Արտուր Հակոբյանի հետ։ Արտուր, անցյալ անգամ երբ հաղորդման հյուրն էիր, մենք խոսեցինք քո Mister X անվան մասին, բայց ես ուզում եմ եւս մեկ անգամ հարցնել, ի վերջո ո՞ւմն էր այդ իդեան, ինչպես առաջացավ այդ իդեան։ Դիմակի գաղափարը, Mister X անվան գաղափարը։ Ես 2000-ից սկսեցինք աշխատել Երիշե Պետրոսյանի հետ, Արձագանք ստուդիայի
հիմնադիր նախագահ, այսպես ասենք, պրեզիդենտ։ Եվ կարելի ասել, որ եթե տոկոսային հարաբերությունով բաժանենք, մեծ ամասնությամբ իդեան պատկանում է նրան, բայց թե ինչպես աճեցվեց, ոնց եղավ եւ ինչ ընթացավ։ Այսինքն Եղիշեն առաջարկեց իմիջ, բեմական անուն, բեմական տեսակ։ Այո, բայց դա այդպես ուղղակի կարճ դժվար է ամեն ինչը պատմելու բացատրել, բայց նմանատիպ այդպես կարծեմ եղավ, բայց հիմքում ընկած էր ավելի շատ, որ կարևոր չի թե, այսինքն կարևոր չէ դեմքը, այլ կարևոր է ձայնը։ Այո, կարևոր է սա եղել բում պատճառը, որպեսզի դա ինչ որ մի էքսպերիմենտ էր, որը ես համարում եմ, գիտեք, մեկ-մեկ հանկարծակի եւ ռուսերեն ասում էին, այսպես բաբոչնի էֆեկտ, չէ՞, տենց բան կար, որ կողմնակ ոնց որ պլանավորումից դուրս ուրիշ մի բան էլ։ Ահա։ Այսինքն դա շատ հավանականություններ ամբողջությամբ անհաջողվելու, եւ կարող էր նաեւ պրավալի ընթարկվել։ Պրավալի ընթարկվել եւ ամբողջ կարիերա ուղղակի վերանար։ Անընդհատ քեզ հիշեին որպես վարձ։ Գիտես որ դեպքում այդպես կլներ, կներես որ ընդհատում։ Եթե դու իսկապես չունենայիր այն տվյալները, որը դու ունես, այսինքն հրաշք, աստվածատուր ձայն եւ բեմական կրթություն, սա ամենակարևորն է։ Ես շնորհակալ եմ Աստծուն եւ այն մարդկանց, ովքեր որ ինչ-որ խորհուրդներ են տվել, որպեսզի այս կերպ կամ այն կերպ ինձ պահեմ, որպեսզի կարողանամ ճիշտ մատուցել ստեղծագործությունը։ Այո, սկսված իմ ծնողներից, վերջացած իմ ընկերներով, հարազատներով, ովքեր որ թեկուզ ինչ-որ մի սխալ տեսել եւ նկատողություն են արել, ես շնորհակալ եմ դրա համար, այդ ամենը ինձ հղկել է։ Բայց նորից ասեմ, որ ինչպես որ դու նշեցիր, որ երկելը արդարացրեց դիմակ կրել, այսինքն միայն դիմակ կրելը հերիք չէր, որ դու Mr. X լինես։ Շատ մարդիկ կարող են դիմակ կրել եւ դա չեն կարող ասել, որ Mr. X ուղղակի այսպես, մեկ անգամ կտեսնեն, հաջորդ անգամ կասեն հաջողություն։ Բայց երբ որ դու այդ դիմակով, այդ կերպարով կարողանում ես sold out այսպես համերգներ տալ 8 տարի շարունակ, դա արդարացնում է այն միտքը, որ մարդկանց համար կարևոր չի թե դու դիմակով ես, թե գլխարկով ես, թե ինչ ես անում, կարևոր է թե կարևոր է գործը։ Եվ վերջին ժամանակներ ես Instagram եւ մնացած այս social media այս կայքերը ընդհանրապես ստեղծեցին մի միջավայր, որտեղ մարդիկ ուզում են ուղղակի հայտնի լինել, չեն ուզում ոչ մի գործ անել, գործով չփառաբանվել, այնպես չի լինի, որ ուղղակի հայտնի լինել եւ հայտնիությամբ ուղղակի ինքը հայտնի է եւ այդ հայտնիությունը կարողանան վաճառել։ Գիտեք ինչ եք ինձ այսքան գումար տվեք իմ վեբ սայթից մեջ այս տեղադրել։ Ես ունեմ 10000 follower, ես կարող եմ սրանք պիտի լինի ինչ որ մի ժամանակ, եւ երբ որ արդեն լճացում կգնա, երբ որ արդեն դրանց մեջից կսկսվի ընտրվել ավելի ուժեղները, նրանք ովքեր իրականում էին իսկական էին, սա էպման process-ն է, երբ որ ամեն ինչ խառնված էպում են, հետո է տեսնում, թե որն ավելի կարծր էր, որն ավելի բան։ Բայց ես միշտ մտածել եմ, որ գործով պիտի եւ դաստիարակությունս եւ ընդհանրապես իմ շրջապատը այդպես էր մտածում, որ գործով պիտի հայտնի լինես։ Շատ կարեւոր չի հայտնի լինելը, կարեւորը դու քո գործ ուղղակի լավ անես, բայց ցանկալի է նաև շատերի համար բարի համբավով հայտնի լինել, բայց ոչ ինչպես են ասում, փարամոլ։ Այո, փարամոլը դա արդեն սխալ է, որ դու միայն հայտնի լինես, միայն հայտնի լինես, ամեն ինչ անես, որ միայն հայտնի լինես, որովհետև դա արդեն շատ տգեղ հիվանդություն է, որը կարող է վնասել քեզ քո բոլոր շրջաններում, այսինքն շրջանակներում, այսինքն մարդկանց եւ հանդիսատեսի հետ քո կապը, եւ ընկերության մեջ, եւ ընկերության ամենտեղ։ Այո, այդպես է, արվեստագետների, նման արվեստագետների մասին ասում են դափների վրա քնել սիրող, այսպես։ Գիտեք, սկզբնական շրջանը, երբ որ ամեն ինչը Հովհաննես սկզբնական շրջանը, բոլորն էլ չեն պատկերացնում այդ ամենին, որովհետև միանգամից մենք չենք տեսնում այդ փառքը, եւ եթե կողքից ես նայում, որ 1500 հոգի կամ 3000 հոգի կարող են թողնել իրենց գործ, առօրյան հոգսերը, տունը, տեղ, եւ գան վճարեն, իրենց ժամանակը ծախսեն եւ գումար վճարեն, որպեսզի նստեն, տեսնեն դու ինչ ես անում, որովհետեւ իրենք վայելում են ինչ-որ բան, վերցնում են, բայց նրանք նաև շատ բան տալիս են։ Նրանք տալիս են իրենց կյանքը, կյանքի ժամանակը քեզ, ամենաթանկ բանը։ Եվ նույն ժամանակ նաև մենք չենք կարող բացատրել, թե ծափարությունները ինչ են, բայց իմ կարծիքով դրանք այն վիբրացիաներն են, որ դու ընդունում ես քո ներսում եւ քեզ նա ուժ է տալիս, եւ այս ծափարությունները, որ մարդը իր պորտկումի բան, երբ որ մի բան լավը տեսնում, սկսում է արագ-արագ ծափարել,
ասում ես ինչի ասինքն դա էմոցիոնալ արտահայտում է որը անպայման փոխանցվում է քեզ եւ դա նաեւ պատասխանատու վիճակ է որ դու պիտի հասկանաս որ հանդիսատեսը մեն բայց թեման փոխեցինք ասելիքս այն էր որ սկզբից երբ որ մարդը նոր է սկսում կարիերա դա համար կարող է գլխապտույտ առաջացնել այդ ամենը բայց ժամանակի ընթացքում պետք է հասկանաս պետք է նայես շրջապատդ եւ հասկանաս որ շինարարն էլ իր գործի մեջ ունի այդ ծափարությունները բժիշկն էլ իր գործի մեջ ունի այդպես է դրա համար էլ ասում են դառնալը ավելի հեշտ է քան պահելը այո ուրիշ բան է որ դարձար կայացար բա հետո կյանքը չավարտվեց դու պետք է կարողանաս պահել այդ կլասը Եվ միևնույն ժամանակ շարժվել առաջ։ Եվ շարժվել առաջ։ Դրա համար պետք է տաղանդ եւ համեստություն։ Իհարկե աշխատասիրությամբ հողողված էս ամենը։ Անպայման առանց աշխատասիրության տաղանդը կամաց-կամաց ջնջվում, վերանում եւ գնում է նրա մոտ, ով որ ավելի աշխատասեր է։ Բնականաբար։ Եվ խոսեցինք հանդիսատեսից, ծափերից ես վստահ եմ, որ համերգը, որը կայանալու է այս ամսվա, այսինքն մարտի 29-ին, Երեկոյան ժամը 7:30 Ալեքս թատրոնում, Գլենդելի Ալեքս թատրոնում տոմսերի համար կարող եք դիմել ticketmiket.com մեր լավ ընկերներին։ Վստահ եմ, որ հանդիսատեսի ծափերը անպայման քեզ կտան նոր վիբրացիաներ, ուժ, որպեսզի դու Այո. շարունակես մտածել հաջորդ համերգի մասին։ Այո, եւ անպայման պիտի այսինքն այդ նույն ծափերը համերգային այս վիճակը ստեղծում է մի տրամադրություն, որը քեզ պարտավորեցնում է ինձ Հայաստանում եւ այստեղ էր այն ժամանակ ասում են որ գիտես ինչ կա դու չես կարող չերկել այսինքն եթե դու այդ շնորը կա եւ արդեն հասել ես այս մակարդակի վրա երբ որ դու ունես արդեն սпасողը դու պետք է անպայման դա կատարելագործես զարգացնես որովհետեւ դա եթե չես անում Դու հուսախապ ես անում քո հանդիսատեսին։ Եվ այս մի խոսք ասում են, որ երբ որ դու երբ որ Աստված քեզ մի շնոր է տալիս, ասենք եթե դու դա ճիշտ չես օգտագործում, դա սկսում է վնասել քեզ։ Բնականաբար։ Ուրեմն պետք է կարողանաս այն ինչ ունես, աճեցնես, գեղեցկացնես, փայլեցնես եւ ներկայացնես հասարակությանը։ Այո։ Այսպիսի մի բան, բայց Լավ, ես ասեմ այսպիսի մի բան։ Փաստորեն ինչ տեղի ունեցավ դիմակը գրելուց Զայնով ճանաչվելուց, գիտես Արտուր, դու են բացառիկ արտիստներից ես, որի դեպքում հանդիսատեսը ուղակի պահանջեց հանել դիմակը, որովհետև այդ զայնը, յուրահատուկ զայնը, իր տեմբրով, իր տեսակով, իր վիբրացիաներով, իր վերևի նոտաներով, մաքրությամբ, հնչեղությամբ եկավ մի վիճակի, որ հանդիսատեսը պահանջեց, ես հիշում եմ այդ պահը, այդ օրը հանրային հեռուստատեսության եթերում դուանեցի։ Ու սա փաստորեն տեղի ունեց, ճիշտ աշխատեց, միանգամայն ճիշտ աշխատեց, եւ Երիշե Պետրոսյանի իդեան, եւ քո իդեան, ու տեղի ունեցավ մի մեծ անակնկալ հանդիսատեսի համար, ու նրանք ի վերջո տեսան այն հրաշք ձայնի հեղինակի դեմքը։ Բայց հետաքրքիր մի մի բան ասեմ։ Ես հենց ուզում էի ռեակցիաների մասին խոսել։ Հետո ինչ կատարվեց։ Գիտեք, շատ ժամանակ լինում են ուժեղ ծափարություններ, շատ ուժեղ։ Ահա։ Իսկ եթե ինչ որ մի բան շատ ավելին է քան ծափարությունները, կարող են նաև լռություն։ Այսինքն սպասեն, տեսնեն, սա ինչ է։ Ահա, ահա։ Այսինքն ես պիտի հիմի զարմանալի մի բան ասեմ։ Ես կարծում եի, որ դիմակը հանելուց հետո դա երևի հոկտեմբեր ամիսներ, եթե չեմ սխալում, հոկտեմբեր ամիսներ, որ դիմակը հանեց 2008 թվականի։ Ես կարծում եի, որ հիմա անկեղծության ժամ։ Ես կարծում եի, որ պիտի շատ այսպես մեծ բում լինի եւ ամեն մոտավոր, ասենք, պլանավորել է երևի 20 համերգ կունենամ այս մի քան 2 տարվա ընթացքում եւ կլինի մոտ արապես 30-40-ից ավել այսինչ միջոցառումներ, որտեղ ես գիտեմ, որ այդ բայց մարդկանց մոտ եղավ այդ լրությունը չհասկացան ինչ է կատարվում այսինքն կանչեն Արտուրին Mister X-ին արդյոք այս կերպարը կա մյուսը կա եւ այդ լրությունը որ Հայաստանում մի քանի ամիս ես ունեցա ուղղակի դիմակայինից հետո կարծես անհետացա եւ հետո 2009 թվականին առաջարկ եղավ գնացի Կանադա եւ Կանադայում ձևավորվեց ինչ որ
մի շրջապատ եւ սկսեցի այնտեղ արդեն ձայնագրություններ այսպես եւ Միացյալ Նահանգներից այդ ժամանակ խնդիրներ եղան կապված նախկինում ինչ որ չգիտեմ վիզաների հետ եւ ինչ որ հարցերի հետ կապված եւ կազմակերպիչները այստեղ արդեն ովքերի պայմանավորություն ունեին սկսեցին ուրիշ համերգներով զբաղվել եւ այսպես իմ Կանադայի ծրագիրը եւ մի քիչ լռություն եղավ մոտիկանի տարի դիմակը հանելուց հետո գիտես ինչ էր դա կարելի համարել անցում Արտուր Միստրիքսից Արտուր Հակոբյանի այո այսինքն անուն փոխեցի դու ստեղծագործական անուն բայց անունը դեռ հետապնդում էր ինձ եւ նույնիսկ տարիներ հետո երբ որ այսինքն 5-10 տարի 5-6 տարի հետո դիմակը հանելուց հետո երբ որ հաղորդում էին հիմա ձեզ համար երկի ասենք Արտուրը կամ Արտուր Հակոբյանը հանդիսատեսը սպասում էր եւ ասում էին Mister X-ը արտաբերում են գիտեին ու մասին է խոսքը այնպես որ ճիշտ է դիմակը հանեցի բայց անունը դեռ հետապնդում էին եւ շարունակում մնալ ինձ հետ հետապնդելը մի քիչ բացասական իմաստ ունի կարծում եմ լավ առումով լավ դիմակը մի ասա որ դիմակը ձերքն է հետապնդում դես տես ես որպես այս գործից քիչ թե շատ հասկացող մեկը կարծում եմ որ սա շատ հետաքրքիր մի քիչ ռոմանտիկ մի քիչ հեքիաթային մի քիչ այսպես պատանեկան թարմություն պարունակող իր մեջ հետաքրքիր բեմական անուն է հենց այդպես էլ ստեղծվեց ես ասեմ ավելին Հովհանես ջան նույնիսկ երկացանք էր որ մենք ընտրում էինք այո այսինքն չէր լինի որ այդ կերպարով երկեիր ասենք օրինակի համար ֆեցուտ կամ R&B կամ ինչ որ մի բան դա չգիտեմ ասենք տարբերություն կտար դիսոնանս աշխարհների տարբերությունը եւ այդ երկերը հետապնդում էին նորից այդ բառնը օգտագործել նմանատիպ ռոմանտիկա այս երկում է ադաջո արախոնսկի կոնցերտից այսինքն հատված եւ ինչ որ չգիտեմ ավե մարիա կամ թեկուս կիլիկյան որը նորից էքսպերիմենտալ է որ մենք երկեցինք անգլերեն տարբերակով եւ այս ամենը ամփոփվում էր այդ կերպարի մեջ դա պիտի լիներ ամբողջությամբ համահունջ եւ իմ կարծիքով եթե չասեմ 100%-ով գոնե 90%-ով մեր թիմը Եղիշե Պետրոսյանի գլխավորությամբ եւ հետո նաեւ այն մարդիկ ովքեր իրենից հետո սկսեցին աշխատել ինձ հետ բոլորս միասին կարողացանք դա հնարավորինս ճիշտ մատուցել հանդիսատեսին շատ լավ այսպես դրա համար մինչեւ այսօր դեռ կա արձագանքը կա այսինքն այդ տեսահոլովակները դեռ հին ժամանակներից եւ մարդիկ հիմա էլ խոսում են որ երբ որ նայում են շատ մեծ սիրով եւ հիացմունքով նայում են եւ հիշում են իրենց այս կամ այն ժամանակը շատ լավ շատ լավ թույլտուր ընդհատվել եւս մեկ գովազդային դաթարով հիշեցնելով որ իմ հյուրը այսօր Արտուր Հակոբյանն է կամ բեմական անվամբ Արտուր Միստրիքսը որի համերգը կկայանա մարտի 29-ին 7:30 Ալեքս թատրոնում Տիկետների համար կարող եք դիմել ticketmiket.com Մնացեք մեզ հետ ,985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ Մենք մրցակցությունից դուրս ենք Երևան տպագրատու Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net Երևան Printing Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy եւ գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաեւ տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ Որոշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, խոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։
Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզ մասնագետները օգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները, բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ դրսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Մենք վերադարձանք ստուդիա և հիմա շարունակում ենք խոսակցությունը Արտուր Միստր-Իքսի հետ։ Արտուր, մենք խոսեցինք քո բեմական անվան մասին, գիտես, հանդիսատեսը, հատկապես հայ հանդիսատեսը, շատ է հետաքրքրվում մարդու անձնական կյանքով, արտիստի անձնական կյանքով, ես գիտեմ, որ դու բացառիկ պարկեշտ բարոյական մարդկային տեսակ ես, կուզեմ մի քիչ ասես մեզ, ասենք, այն հրաշք աղջկա մասին, քո զգացմունքը որպես հայր, ինչ է քեզ հետ կատարվում։ Ես ընդհանրապես սկզբան է, չեմ ուզել խոսել իմ անձնականի մասին, և ընդհանրապես միշտ այդ Mister X կերպարը հեռու էր պահում ամեն տեսակ անձնական հայր, մայր, քույր, եղբայր, ընտանիք և այս ամենը, որովհետև դա կարծես, ինչպես դու նշեցիր, մի քիչ ասենք հեքիաթային այսպես կերպար էր, բայց իհարկե դիմակահանելուց հետո ավելի սկսեց ամեն ինչ երկրային դառնալ եւ այսինքն հանվեց նաեւ քո ստեղծագործական դիմակից բացի անձնական դիմակը։ Այո, այսինքն առաջ եկավ նաեւ քո անձնական սկսեցի նաեւ բոլորը տեսնել, բայց վերջին անգամ որ եկա 2012 թվականին այստեղ համերգով եւ հետո առաջարկ աշխատանքային առաջարկ որպես իմնամ եւ համերգներ տարբեր ամերներ ոչ միայն Լոս Անջելեսում, նաեւ Բոստոն, Վաշինգտոն DC եւ Washington State եւ տարբեր տեղեր այստեղ Միացյալ Նահանգներում համերգներ եղան եւ այդ ժամանակ էր 2013-ին էր ծանոթացա ապագա կնոջս հետ եւ նայել էսպես պատճառ էր որ ես մտադրված չէի Հայաստանը թողնեմ կամ հիմա էլ չեմ թողել բայց հաստատվեմ այստեղ հաստատվել Ամերիկայում դա էլ մի պատճառներից մեկն էր, որ ես մնացի եւ ավելի երկար մնացի, չնայած դեռ իմ սիրտը լեռներում է, ինչպես Սարոյանը ասել։ Բայց իհարկե ունեմ մի հրաշալի իմ մի աղջիկ, Իզաբել անունով, որ մորս անունով եմ կնքել իմ աղջկան, այո։ Եվ երևի թե հիմա նոր հասկանում եմ հորս, երբ այն ժամանակ ասում էի, որ մենք հաճախ խոսում էինք, ահա, ահա։ Եվ թե ով է ում ավելի շատ սիրում, հա, երեխան ծնողին, թե… Ես ասում էի, ծնողը ավելի կարևոր է, նա ասում էր, որ երբ որ երեխակ ունենաս, այդ ժամանակ կհասկանաս, հիմա երբ որ ես ունեմ և զգում եմ այն մեծ պատասխանատվությունը, որ… Որ զգում ես որպես հայր, այս այդ պատասխանատվությունը որպես հայր զգում ես, նոր սկսում ես հասկանալ արդեն քո ծնողին, թե ինչ էր նա այն ժամանակ ասում։ Շատ լավ։ Պաստորեն մեր գեղեցկուհի Սվետլանա Բոսնոյանը եւ արդեն նույն Իզաբելան քո պատճառներից մեկն են, որ դու Միացյալ Նահանգներում ես։ Այո, բնականաբար։ Այո, բայց հույսով եմ, որ այսինքն ինչպես որ ասացի, ես Հայաստանից դեռ չեմ Հայաստանը չեմ լքել։ Այո, արտիստները սրտում եմ եւ Հայաստանում էլ ես տուն ունեմ եւ իմ տունը այնտեղ չենք վաճառել կամ։ Այսպես եւ իմ բարեկամները եւ վերջի վերջը հայրս 2008 թվականին մահացավ եւ թաղված է այնտեղ Հայաստանում, այնպես որ անհնար է այդտեղ կապը կտրել։ Իհարկե, չէ, չէ։ Դրա մասին չի խոսքը։ Շատ լավ։ Արտուր, կներկայացնես մեզ քո նոր պլանները, ինչ ծրագրեր կան։ Ես ասեմ, որ այս համերգը ինքն իրենով և հին և նոր երկերով ինչ որ համադրված մինչև այսօր ունեցած իմ ամբողջ երաշտական կարիերայի, այսպես ասեմ, փոքրի շատ է ամփոփումն է։ Շատ լավ։ Որովհետև նոր փուլ է սկսում հիմա և ձայնագրվում են հիմա և գրվում են նոր երկեր, հրաշալի երկեր։ Իհարկե չհեռանալով Նեապոլիտանյան այս երկերի ոչից, այսինքն կպահեմ անպայման այդ մի մասը, որպես ես միշտ կարողանամ երգել այդպես նեապոլիտանական երգեր, ռոմանտիկ էստրամարությունը, բայց նաև ձայնագրվում են հրաշալի երգեր, մի քիչ ավելի նոր ժամանակակից, մի քիչ
նոր ռիթմերով, նոր, հա, այսպես շատ հասկանալի, շատ չբացենք, որ հետո շուտով մի երկու ամսից երևի կամ մի ամսից կնկարվի նոր տեսահոլովակ, Ամերիկից հետո մեկ ամիս հետո կնկարվի նոր տեսահոլովակ, եւ այսպես կշարունակի, կշարունակվի, առաջիկայում հոկտեմբեր ամսին պլանավորում ենք արդեն Հայաստանում մենահամերգ, մեր պետական մեր սիմֆոնիկ օրկեստրի մասնակցությամբ, որը իհարկե կնկարահանվի եւ հույսով եմ նաեւ կցուցադրվի այստեղ Լոս Անջելեսում։ Այսպես շարունակ, կարծում եմ, շատ ավելի նոր եւ գեղեցիկ երգերով եւ վստահ եմ պիտի ներկայանամ իմ հանդիսատեսին, շատ մեծ ուժ եմ գտել իմ մեջ, այսպես ասած, արդեն կենտրոնացել եմ ավելի շատ այս ճանապարհի վրա եւ ուզում եմ, որ անպայման հանդիսատեսը սպասի, որ ես էլ մատուցեմ։ Շատ լավ։ Գերազանց։ Ուրեմն այսպես, նախ ուզում եմ եւս մեկ անգամ մեր հանդիսատեսին հիշեցնել, որ մարտի 29-ին 7:30 Ալեքս թատրոնում կկայանա Արտուր Միստրիքսի մենահամերգը, եւ քո թույլտվությամբ ուզում եմ մի կատարում դիտենք, որից հետո մենք կամփոփենք արդեն մեր հարցազրույցը։ Մնացեք մեզ հետ։ Թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։
մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան դպագրատուն։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing. If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. Որոշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, խոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները՝ բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ դրսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Մենք վերադարձանք ստուդիա եւ ես ուզում եմ ամփոփել այսօրվա մեր հարցազրույցը Արտուր Միստրիքսի հետ։ Բայց մինչ այդ ես ուզում եմ մատուցել քեզ մի փոքրիկ անակնկալ իմ լավ ընկերոջ կողմից այս գեղեցիկ ոսկեվազ հայկական գինին Գագո Օգանեսյանին գիտենք բոլորս, նա տաղանդավոր նկարիչ է, բայց զբաղվում է նաեւ ես կասեի հայլուն ճարտարապետական կոթողներ ստեղծելով։ Նա Հայաստանում ստեղծել է մի գեղեցիկ գինետուն, որը մի ամբողջ տարածք է, դա այդպես մի փոքրի գինետուն չէ։ Եվ երբ վերադառնաս Հայաստան, անպայման այցելիր, որովհետև ոսկեվազը բացառիկ տեղ է, այնտեղ բոլորը գնում են։ Լավ, սիրով, մեծ սիրով, շնորհակալություն արտնվելի համար, որ վերադարձա Հայաստան, անպայման կգնամ եւ ինչու ոչ նաև իմ համերգին հրավիրատոմս կուղարկենք։ Շատ լավ։ Գրավիրենք, որ անպայման ներկա լինի։ Շնորհակալություն։ Եթե ունես երկու խոսք քո հանդիսատեսին, խնդրեմ։ Ես հանդիսատեսին ասում եմ, որ այս խոսքերը, որ անպայման սպասեք ինձանից լավ նորություններ, սպասեք նոր երգեր, որպեսզի ես պարտավորված զգամ եւ անպայման մատուցեմ դրանք ձեզ եւ սիրով սպասում եմ ես ձեզ մարտի 29-ին Ալեքս թատրոնում վերջին մենահամերգս 2012-ին էր կարծեմ մոտ 6-7 տարի այստեղ մենահամերգ որպես այդպեսին չեմ ունեցել բազմաթիվ տեղեր եմ երկել եւ փոքր մենահամերգներ եղել են բայց այս մենահամերգը նաեւ շատ կարեւոր է ինձ համար որովհետեւ ես Ալեքսից սկսեցի եւ հիմա էլ սա նոր սկիզբ է նաեւ ամփոփում այն ամեն ինչ որ հիմա արել եմ Եվ անապեր սպասում եմ ձեզ, վստահ եմ լավ ժամանակ ենք անցկացնելու միասին եւ շարունակելու այս հետաքրքիր եւ գեղեցիկ ճանապարհը։ Գերազանց։ Իսկ մենք շնորհավորում ենք քեզ, կանխապ շնորհավորում ենք գեղեցիկ համերգի համար, առիթով եւ ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Լոս Անջելեսում թատերական եւ երաժշտական խմբակցության կազմակերպած այս գեղեցիկ համերգին, պարոն Վիկտոր Մարտիրոսյանին, Լուիս Գիլին, բոլորին խելացի ու ճաշակավոր բարձրաճաշակ ներողություն մեր հովանավորներին, ովքեր հասկանում են, որ Արտուր Միստրիքսի համերգը, մենա համերգը հատկապես անհրաժեշտություն է բոլորիս համար։ Դե, մեր հաղորդումը մոտեցավ ավարտին, Արտուր, իմ խորին շնորհակալությունը հրավերն ունելու եւ գալու համար։ Շնորհակալություն նաեւ AMGA հերոստանգերությանը մեզ այսպիսի հիանալի հնարավորություն տալու համար։ Շնորհակալություն։ Դե, այսօր մենք ավարտեցինք մեր հարցազրույցը Արտուր Միստրիքսի հետ։ Մնացեք մեզ հետ։